Հայտնաբերվում է բռնության զոհ Սերժական Քոչարյանական հանցավոր բանդայի և նրանց խորհրդանական սպասարկումների կողմից։ Սա է ճշմարտությունը։ Սա է ճշմարտությունը։ Եվ ես ուզում եմ խոսել նաև օրենքի և օրինականության տեսակետից։ Քրական օրենսգրքում Հայաստանի Հանրապետության կաշառքը համարվում է հանցագործություն։ Բայց նույնպիսի կամ նույնպիսի չէ, առանձին վերցրած հանցագործությունն էլ կա, կաշառքի սադրանքը։ Սադրանքը նույնպիսի հանցագործություն է, ինչ դրա հետևանքները։ Եվ սա է իմ գնահատականը այսօր տեղի ունեցած միջադեպին։ Եվ այո, ես դատապարտում եմ մեզ։ Ես դատապարտում եմ ինձ։ Եվ սա համարում եմ այսօր տեղի ունեցածը, համարում եմ մեր և իմ անձամբ ամենամեծ պարտությունը, որ մենք ունեցել ենք հեղափոխությունից հետո։ Բայց սա որև է մեկին թող հուսավար չանի, որովհետև կներեք, ես եմ ասում, բայց մենք հասկանանք, ես պարտվել եմ քանիցս ու տեսել քմծիծաղը ստի, ես օրել ենք մենք տեսնում քմծիծաղը ստի, բայց իմ կամքը ամուր է քարիցել, իմ ոգին հանձնվել չգիտի։ Այո, այս ամեն ինչը կապ ունի ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքի հետ։ Այս ամեն ինչը կապ ունի բազմաթիվ ես բազմապիսի քրեական գործերի հետ։ Որովհետև, երբ որ այդ գողացված միջոցները վերադարձնեն, բա որտեղից են իրենց թուլափայը ստանալու թուլափայ ստացողները։ Եվ շատ կենսական հարց է լուծվում այսօր, այսօր բռնության է ենթարկվում ոչ միայն իշխող մեծամասնությունը, բռնության է ենթարկվում հոգեբանական բռնության հարությունը, որովհետև նրանք մեզ ուզում են դնել ընտրության առաջ, կամ մենք պետք է դառնանք պատյեզներում ծեծողներ, կամ մեր թիմակիցները պետք է վախենան պատյեզներ մտնելուց, թույլ չենք տա։ Այո, այդ պատյեզներում ձեզ ասվատներին կպարկացնենք։ Դուք չունեք հնարավորություն Հայաստանի ժողովրդից վերցնել այն իշխանությունը, որը պատկանում է ժողովրդին։ Ես 100 անգամ ասել եմ այս մարդկանց, գնացեք նայեք հարյուրավոր ելույթներ, գնացեք տեսեք ոնց է խոսել Էդմոն Մարուկյանը Հովիկ Աբրահամյանի հետ էս ամբյոնից, գնացեք տեսեք ոնց է խոսել Էդմոն Մարուկյանը Սերժ Սարգսյանի հետ էս ամբյոնից, և գնացեք տեսեք, թե ոնց են նրանք խոսում ժողովրդի լեգիտիմ իշխանություն ունեցող մեծամասնության հետ, ասելով, որ մի քանի վարկյան խոսալու եմ, անդրադառնալու եմ ելույթից, բայց ափսոսում եմ այդ մի քանի վարկյանը։ Բռնությունը մեր իրականության մեջ տեղ չունի, և այդ միջադեպը այլևս երբեք չպետք է կրկնվի, չպետք է կրկնվի։ Մենք երկրում տեղի է ունեցել մասշտաբային փոփոխություն, բայց այդ մասշտաբային փոփոխության ընթացքում այդպիսի միջադեպեր չեն եղել բռնության դրսևորում, որև է մեկի նկատմամբ չի եղել, և էլի միակ բռնության դրսևորման հեղինակը մեր քաղաքական թիմից եղել է նույն մարդը, Սասուն Միքայելյանը,
պլաստիկե շիշը ուղղորդելով դեպի տխրարճակ Լևոն Երանոսյանը։ Եթե Անդրանիկ Քոչարյանը չզինաթափեր Սասուն Միքայելյանին, թերևս այսօր այդ քաղաքական ժառանգությունը նոր դրանով էլ կավարտվել թերևս միջատեպը, բայց ես էլի ուզում եմ ասել այո ժողովուրդ, մենք այսօր պարտվեցինք, ես դատապարտում եմ հարգելի պարոն Միքայելյան ձեզ, ես դատապարտում եմ ինձ, ես դատապարտում եմ մեզ, դատապարտում եմ ծառայության, Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Արցախի ժողովրդին եւ այն արժեքներին, որոնք դարձել են 2018 թվականի ոչ բռնի թավշա ժողովրդական հեղափոխության լոկոմոտիվ, տանող ուժ։ Ըստ էության, ես հարկ չեմ համարում զեկույցի մասին խոսել, եւ նախորդ օրը իմ պլանավորած ելույթից ընդամենը վերջին նախադասությունը կօգտագործեմ, վերցնելով այն ըստ էության մարտահրավերը, որ այս ամբիոնից նետեց իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանը, խոսելով Հայաստանի քաղաքական դաշտի ֆլորայի եւ ֆաունայի մասին, բայց ես այլաբանական խոսակցությունը կուզեմ տեղափոխել իրական խոսակցության եւ ասել, որպես կառավարության գործունեության, չգիտեմ, ուղակի արդյունքա դա, թե ոչ ուղակի, մի մասով ուղակի, երկրորդ մասով չգիտեմ ինչպիսի, 2019 թվականի ընթացքում երրորդ հանրապետության պատմության մեջ եղել է նվազագույն ծառահատումը Հայաստանի Հանրապետության տարածքում, այդ թվում եւ Պավուշի մարզում, եւ 2020 թվականի մայիսին արձանագրել